Արա Խաչատրյան Դու, որ պղծում ես ոգին քարերի, քեզ անմահարար ոչինչ չես թողնում։ Միայն մի խաչքար և մի ուրենի խանձված շիվերով քո գերեզմանում։ Գործածդ մեղքից մեղա չես գալիս, իսկ որդիներդ նույն դասն են սերտում, հույժ տգիտությամբ հանդես ես գալիս, ծաղրելով նրան, ով դար է կերտում։ Իսկ ով ոգին է կերտում քարերի, նա ամեն քարից անմասն չի մնում։ Կոթողն է դառնում գալիք դարերի, իսկ մահից հետո հարություն առնում։ Դու, որ պղծում ես ոգին քարերի, մարդ կա քարերից դարեր է կերտում։